Նախագահ Դոնալդ Թրամփը խոստացել է Լատինական Ամերիկայում հասնել լիակատար ազատության և հաղթել կոմունիզմը։ Այս մասին նա հայտարարել է Սպիտակ տանը ելույթ ունենալով 1961-ին Կուբա ներխուժելու գործողության վետերանների առջև։ Իմ վարչակազմը աջակցում է Կուբայի, Նիկարագուայի և Վենեսուելայի յուրաքանչյուր քաղաքացու իրենց ազատությունների համար պայքարում։ Մենք աշխատում ենք ապահովել, որ գա այն օրը, երբ այդ կիսագունդը լիովին ազատ կդառնա և դա տեղի կունենա պատմության մեջ առաջին անգամ։ Դա տեղի կունենա վաղ թե ուշ, ասել է Թրամփը։ Հիմա շատ բաներ են տեղի ունենում, բայց չեմ կարող ասել, թե կոնկրետ ինչ ինտրիգը պահել է նախագահը։ Ըստ Թրամփի, իր վարչակազմը մտադիր է տապալել կոմունիզմն ու սոցիալիզմը, և այդ պայքարը մղում է նաև Ամերիկայի տարածքում։ Ի դեպ, Թրամփը ծաղրել է իր դեմոկրատ մրցակից Ջո Բայդենին դիմակ կրելու համար։ Նրան դուր է գալիս դիմակը, և դա նորմալ է։ Անկեղծ ասած, ինչու է նա սատանան տանի ծախսել այդ ամբողջ գումարը պլաստիկ վիրատությունների վրա, եթե դեմքը ծածկում է դիմակով, ասել է նախագահը։ Նա կարծում է, որ առաջիկա ընտրություններում իր մրցակից դեմոկրատների թեկնածու Ջո Բայդենի էներգետիկական ծրագիրը կկործանի երկիրը։ Մի քանի օր առաջ Բայդենը կրկին հիշեցրեց իր խոստման մասին, որ կպահանջի ածկաջրածինների զրոյական արտանետում։ Հիմնականում դա նշանակում է, որ այլևս չեն լինի նավթ, գազ, արդյունաբերություն, ոչինչ, չի լինի այլևս երկիրը։ Սպիտակ տան ղեկավարը նաև Բայդենին մեղադրել է այն բանում, որ նա լինելով փոխնախագահի պաշտոնում աշխատատեղերն Ամերիկայից փոխադրել է արտասահման։ Օգոստոսին դեմոկրատական կուսակցության ազգային համագումարում արտասանած ծրագրային ճառում Բայդենը շարադրել է իր վերականգնենք ավելի լավ, քան եղել է հայեցեկարգը։ Այն նախատեսում է տնտեսության խթանման միջոցներ, նոր աշխատատեղերի ստեղծում, մեքենաշինության և այսպես կոչված մաքուր էներգետիկայի բնագավառում, նոր ծրագրեր երիտասարդության համար, Թրամփի վարչակազմի օրոք խոշոր գործարարության համար սահմանված հարկային արտոնությունների վերացում։